Գյուղացին ոչ որոմներ է ուզում, ոչ էլ թեփը, այլ ցորենը։ Սա հաշվի առնելով կարող ենք հասկանալ, որ հիմա պատրաստվելու ժամանակն է, երբ պետք է զարգացնենք եւ ամրացնենք մեր հավատը, որպեսզի առնանք հոգեվոր ցորեն։ Այսօր եկեք կիսվենք Աստծո խոսքերով որոմները ու թեփը վերնագրով քարոզով, որպեսզի կարողանանք ամեն ջանք գործադրել, որ չլինենք որոմներ կամ այլ դառնանք ճշմարիտ ցորեն, որ կարող է մտնել երկնային ամբար, որ Աստված պատրաստել է մեզ համար։ Մենք չենք կարող լինել ցորեն միայն խոսքերով։ Մենք կարող ենք լինել ցորեն մեր գործերով եւ հավատքով։ Մենք կարող ենք դառնալ ցորեն, այսինքն բարի պտուղ մեր հավատքով, ոչ թե միայն մեր խոսքերով կամ մտքերով։ Մեր հավատքը կարելի է համարել վստահելի եւ ճշմարիտ, երբ այն ուղեկցվում է գործերով եւ գործողություններով։ Աստվածաշունչն արդեն լուսավորել է մեզ այս ուսմունքի մասին Հակոբոսի գրքի միջոցով։ Եկեք դիտենք Մատթեոսի 3-րդ գլուխ 8-րդ համարին։ Արդ ապաշխարության արժանի արդյունք տվեք։ Եվ մի փորձեք ինքներդ ձեզ ասել. մենք որպես հայր ունենք Աբրահամին, որովհետև ասում եմ ձեզ, որ Աստված Աբրահամի համար կարող է նա այս քարերից որդիներ ստեղծել։ Կացին արդեն ծառերի արմատին է մոտեցել։ Արդ ամեն ծառ, որ բարի պտուղ չի տալիս, կտրվում ու կրակի մեջ է գցվում։ Ես ձեզ մկրտում եմ ջրով ապաշխարության համար, բայց նա, ով գալիս է իմ հետից, ինձանից զորավոր է։ Ես արժանի չեմ անգամ նրա կոշիկները բռնելու։ Նա կմկրտի ձեզ Սուրբ Հոգով ու հրով։ Հոսելին նրա ձեռքում է, նա կմաքրի իր կալը։ Երբ են մարդիկ մաղում, աշնանը չէ, նա կմաքրի իր կալը։ Եվ ինչ է անելու նա, ցորենը շտեմարանի մեջ կհավաքի։ Ինչ կանի, իսկ հարթը կայրի անշեջ հրով։ Աստված ցորենը հավաքում է, այնուամենայնիվ, ինչ ասել է թեփի մասին։ Թեև խոթարկն ունի արտաքին տեսք, քանի որ ներսում միջուկ չկա, այն կայրեն։ Այստեղ անշեջ հրը նշանակում է դժոխքի հավիտենական կրակ։ Դժոխքի հավիտենական կրակի մասին Աստված առակում ասաց, որ անշեջ հրով պիտի այրի թեփը։ Մենք բոլորս կարոտում ենք երկնքի արքայությունը եւ հույս ունենք, որ կվերադառնանք մեր հավիտենական երկնային տուն։ Սակայն միայն հույսը բավարար չէ։ Հայտնություն 22-րդ գլուխ գրված է. Իմ վարձը ինձ հետ է, որպեսզի յուրաքանչյուրին ըստ իր գործերի հատուցեմ։ Ինչպես Հիսուսն ասաց, կալը արդեն դրված է։ Այժմ մնում է միայն այն գործընթացը, երբ Աստված առանձնացնում է ցորենը որոմներից թեփից։ Այդ դեպքում մենք դեռ որոշ ժամանակ եւ որոշակի հնարավորություն ունենք։ Մինչև այն ժամանակը, երբ Աստված վերջապես ասում է, ահա փեսան գալիս է, դուրս ելեք նրան դիմավորելու, մենք պետք է ավելի ու ավելի կիրառենք Աստվածաշնչի ուսմունքները։ Այդպես վարվելով մենք պետք է լինենք այն ցորենը, որն իսկապես հաճելի է Աստծուն։ Շատ շնորհակալություն։